Բարև ձեզ։ Առաջիկայում կստեղծվի միասին հայկական սոցիալական նոր հարթակը, որի մասին այսօր կզրուցեմ հարթակի հիմնադիր Վարդան Գաբրիելյանի հետ։ Պարոն Գաբրիելյան, շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք մեզ։ Ես եմ շնորհակալ։ Ինչ է առաջարկում միասին հարթակը եւ ինչ նպատակ է այն ունենալու։ Հիմնականում միասինը պիտի բերի հայերը իրար մոտ, որտեղ մենք ծրված ենք աշխարհով մեկ, իհարկե գորիզային հայերը կան, ովքեր միությունների, գուսակցությունների, եկեղեցու, Հայաստան սփյուռք հարաբերություններում ակտիվ են, բայց չմոռանանք, որ մենք մոտավորապես 9 միլիոն ենք աշխարհում, եւ այդ 9 միլիոնից բավական մարդիկ կան, ովքեր չեն հետևում, ժամանակ չունեն, հերույ են աշխարհակրականորեն եւ այլն։ Մենք դուրս պիտի չպահենք որևէ մեկ հայի, որը ուզում է հայկական միջավայրի մեջ գտնվել, եւ ամենակարևորը մենք ի հայտ ենք բերում մարդկային տվյալներ, այսինքն տվյալներ եւ մարդկային ունակություններ, դաղանդներ եւ այլն, եւ մեր ալգորիթմներով ի տարբերություն ամենամեծ հարթակների, որոնք այսօր գործում են աշխարհում, մեր ալգորիթմները թողնում են կամ թույլ են տալիս, որ ոչ թե դուք որոնեք ծեր փնտրած մարդուն, այլ ալգորիթմները իրանք դեմ հանդիման հանեն այն մարդկանց, ովքեր նման մտածողություն ունեն, նման հոբիներ ունեն, նման գործունեություն ունեն, տալինի բիզնես կամ այլ, կամ մասնակիտական, եւ դենց հեշտացնում ենք մարդկանց գործնական հարաբերությունները, բայց ամենակարևորը անում ենք կարտեզակրում, այսինքն այն ինչ որ պետք է որ պետությունը աներ, եկեղեցին աներ, միությունները անեին սփյուռքում եւ այլն, չի արվել է շատ կորիզային մագարտակով, բայց համահայկական մագարտակով չի արվել, այդ mapping-ը, այդ կարտեզակրումն ենք անում եւ առաջարկում ենք մարդկանց իմանալ ով կա իրանց քաղաքում կամ աշխարհով մեկ, որը համապատասխանում է իր ճաշակին, իր զբաղմունքներին, իր հոբիներին կամ քաղաքական կամ բիզնես ասենք ուղղություններին։ Կարտեզագրում ասելով ինչ ենք հասկանում, ավելի մանրամասնորեն եթե խոսենք, այսինքն մենք իմանալու ենք, թե Սփյուռքում, տարբեր երկրներում ինչ համայնք ունենք, հա, ինչ ոլորտի աշխատողներ կան, հայ մասնագետներ կան եւ որքանով ցանկություն ունեն միմյանց հետ կապվելու, շփվելու։ Իրանք ֆիլտրների ճանապարհով մենք ունենք ֆիլտրների խորացված համագարկ, որտեղ դուք նշում եք այնինչ ուզում եք նշել, այնինչ չեք ուզում նշել, չեք նշում։ Կարող զգացականից սկսի ասեմ, ես ասեմ ադանացի եմ, դուք ասեք էլի ադանացի եք, բայց մենք գտնվում ենք երկուսս Նյու Յորքում, հանդիպում ենք զգացական կապ աստեղծում, որ մեր նախնիները նույն տեղից են, այսինքն կարող է հայկական ինչ որ հայաստանյան գյուղից լինենք, բայց 40 տարի թողել ենք այդ գյուղը։ Զգացական կապերել ենք ստեղծում, բայց ավելի շատ գործնական եւ նաեւ զվարճանկային, որովհետեւ չեմ ուզում ասել, որ միասինը միայն լուրջ բիզնես, մասնակիտական, մտավորական միջավայր է ստեղծելու։ Մենք բացում ենք միասինը ամբողջ ժողովրդին, երիտասարդներ, օրինակի համար մանավանդ Սփյուռքում մենք ունենք երիտասարդների իրար հանդիպացնելու շատ լուրջ խնդիր, այնինչ որ բնականաբար չունեք Հայաստանում, որտեղ հանդիպում եք ամեն օր հայերի հետ, բայց Ուրուգվայում կամ Բուլղարիայում կամ թեկուզ Մարսելում մարդիկ ունեն այդ խնդիրը։ Մենք միջավայր ենք ստեղծում հանդիպումների ըստ պրոֆայլինգի, այսինքն ըստ մասնակցության, խոսված լեզուների, դիպլոմաների, ճաշակների եւ մենք ընտրում ենք ում հետ ենք ուզում համագործակցել կամ ուղղակի հանդիպել։ Դրանով է կողմնոր, այսինքն ճշտվում միասին հասկացողությունը, որ մենք 9 միլիոն ժողովուրդը չենք տնում մի հարթակի վրա, այլ տնում ենք մարդկանց, որոնք ունեն նույն ճաշակները, նույն մտահոգությունները, նույն հետաքրքրությունները, նույն շահակրկրությունները եւ փորձում ենք փոխանակ, չեմ ասում օդարների հետ չաշխատեն բնականաբար, բայց այնտեղ որտեղ կարելի է գտնել հային, նշեցի երիտասարդների բարական, բոլորս ունենք երեխաներ, ազգականներ եւ ընդհանրապես բացի մեր երեխաներից, ուզում ենք որ հայերը, ես ես ասեմ, մեր սերունդը ժամանակին գնում էր պարտիների, քերմեսների, տաշտանտեսների, երիտասարդները հանդիպում էին իրար։ Այսօր այդ միջավայրները չկան 40-50 տարի առաջվան կամ 20 տարի առաջվան։ Այսօր ամբողջ միջավայրը գնացել է դեպի ինտերնետ եւ այսպիսի հավելվածներ։ Ուրեմն մենք ստեղծում ենք մեր ինքնուրույն հավելվածը, որովհետեւ մենք կարողանանք հարկանքը պահպանել, կոնտրոլը պահպանել, ավելորդ այսպես միջամտություններ կամ մեր երեխեքի, աղջիկների կանանց նկատմամբ, բայց մենք մեր նկատմամբ այսպես անվտանգային կոդի պահպանենք ու կարողանանք վերահսկել
բոլոր տեսակի շեղումները, որովհետև սա մեր մեծ ընտանիքն է, մենք ոնց որ մեր փոքր ընտանիքում ուզում ենք մեր երեխաներին պահպանել, նույն մտահոգությամբ եւ նույն մեթոդով պահպանում ենք մեր մեծ ընտանիքի անդամներին։ Պարոն Գաբրելյան, սոցիալական հարթակ ասելով առաջին բանը, որ մեր մտքին գալիս է, իհարկե դա նամակագրությունն է, զանգեր ունենալու հնարավորությունը, բայց ունենալու է արդյոք այս հարթակը այլ գործիքներ, որոնք օրինակ օգտագործելի կլինեն արհեստական բանականության միջոցով եւ այլ ֆունկցիաներ կունենան։ Մենք ճիշտն ասած, չնայած անհամեստություն կարող է հնչի, բայց կարող եմ հստակորեն ասել, որ մենք ունենք մեծակույն հարթակներից ավելի գործառույթներ։ Ունենք բոլոր իրենց գործառույթները, բայց ստեղծել ենք ավելին, այսինքն հանդիպումների համար, եթե դուք գտնվում եք Կասկադում եւ ձեր ազգականը դուք նշել եք, որ ումից ուզում եք հաղորդակցություն ստանալ եւ ուղարկել, այդ պահին, որ ձեր աշխարհակրթության մեջ է գտնվում, դուք կարողանում եք իրար գտնել, բայց նաև ավելի խորացված, եթե դուք ուզում եք գտնել տենիս խաղացող ձեր տարիքի աղջկա հետ, որը նաև խոսում է հունարեն, որովհետև դուք ուզում եք զարգացնել ձեր հունարեն լեզուն, ուրեմն Կասկադում նստած ժամանակ կարող է կողքի սեղանը կամ կողքի կաֆեն գտնեք այդ մարդուն ու ժպիտ առաջացնելով, ողջունել, ծանոթանալ եւ նոր ընկերություններ սահմանել։ Նույնը եթե պատահում է ասենք Պրագայում, եթե դուք օդանավակայանում եք, բացում եք առանց ֆիլտրի, միասինը եւ տեսնում եք ով կա որպես հայ այստեղ օտարության մեջ մենք իրար փնտրում ենք։ Ունենք թարգմանչական համակարգ մեսենջինգի մեջ, որը միակն ենք բացի WeChat-ից, որը ունենալու է, եթե դուք գրում եք ձեր կրոջը, որը ապրում է Ռուսաստանում եւ մյուս կրոջը, որը ապրում է Ամերիկայում եւ մյուսը որ Բեյրութում, չնայած Բեյրութի ցերկույրը արաբերեն չի գրելու, բայց պատկերացնենք մի բա, չինարեն, ռուսերեն, արաբերեն, անգլերեն, դուք ստանալու եք իսկական լեզուն, այսինքն օրիգինալ լեզուն, առավել նաեւ թարգմանությունը ըստ ձեր մոբայլի, եթե ձեր մոբայլը ռուսերեն է, հայերեն է կամ անգլերեն, դուք ստանալու եք թարգմանություն այդ արաբերեն գրության։ Այնպես որ հեշտացնում ենք նաեւ հաղորդակցությունները թե բիզնես ոլորտում, թե ընտանեկան ոլորտում, որովհետեւ իրար ճիշտ հասկանանք, որովհետեւ բոլորս գիտենք, որ շատերս խոսում ենք հայերեն, մանավանդ Սփյուռքում, բայց անպայման չենք կարդում, չենք գրում, որովհետեւ չենք գնացել հայկական դպրոց։ Ուրեմն այս համագարկը օգնում է ու ունենք 10-ից 15 գործառույթ, որ այդ հսկաները չունեն։ Իսկ ինչ լեզուներով է հնարավոր լինելու թարգմանություն ունենալ։ Թարգմանությունը բոլոր լեզուներով, բայց լավ հարց տվեցիք, արիտա տալիս ինձ ասելու, որ մեր կառույցը, structure-ը այդ հավելվածի միասինի, ուրեմն 16 լեզուներով է, որովհետեւ լեհահայը, հունահայը, բուլղարահայը, իտալահայը, իսպանահայը եւ այլն, մոսկվահայը, ուկրաինահայը դուրս չմնան այս համագարկից, այսինքն եթե իրանք բուլղարահայը ինքը չի տիրապետում հայերենին եւ թույլ է անգլերենից, ինքը կարողանա բուլղարերենով օգտագործել համագարկը որպես կոճակներ, բայց լեզվական սահմանապակում չկա հաղորդակցություն գրելու մեջ։ Նաեւ ասեմ, որ թե արևելահայերեն, թե արևմտահայերեն, թե մեսրոպյան ուղղակրությամբ, թե սովետական ուղղակրությամբ, այսինքն բոլոր հնարավորությունները ստեղծել ենք, որ ոչ մեկ հայ վատ չզգա չիմանալով հայերեն, որովհետև դժբախտաբար այսօր աշխարհով մեկ տարածված է հայերեն չիմանալու դժբախտ իրականությունը։ Եվ ինչ տեսքով է լինելու հարթակը, արդյոք այն ունենալու է հավելված, ինչպես կարող են մարդիկ դառնալ օգտատեր այդ հարթակում։ Հավելվածը ինչ տեսքով է լինելու, չէ, ինչ տեսքով է, որովհետև արդեն առցանց մենք աշխատում ենք։ Արդեն գործածելի է։ Այո, App Store-ում եւ Google Play-ում շուտով կունենանք եկող չասեմ օրերին, շաբաթներին նաև web գայքը, որ սինխրոն աշխատելու է web-ի եւ հավելվածի միջև եւ արդեն մենք աշխատում ենք, մենք թողարկելու ենք պաշտոնապես դրա համար եմ եկել Երևան 27 մարտին Երևանից պաշտոնապես միասինի մեկնարկը, բայց մենք արդեն ունենք հազարավոր օգտատերեր, որոնք օգտագործում են, որ արդեն ակտիվանում են, որոնք արդեն չղայնանում են, իրար քննադատում են, ինչ որ լավ ցուցանիշ է, բայց ես ուզում եմ ցեզ ասել, դա շատ կարևոր կետ է։ Մենք ուզում ենք բարդատրել soft ձևով, փափուկ ձևով բարդատրել հարկանք։
որովհետև մենք տեսնում ենք ցանցերի վրա մարդկային հարաբերությունների մեջ մենք ավելի ազնիվ ենք, ավելի հարկալից ենք իրարու նկատմամբ, բայց եւ որ գնում ենք Facebook կամ այլ ցանցեր, սկսում ենք նույնիսկ հայոյել իրար, այսինքն մեր այս հզոր գեղեցիկ պատմություն ունեցող ժողովուրդը այնքան կներեք ցածնգել, որ մենք հայոյանքով ենք սկսում իրար հետ խոսել, մեկը լավ հոդված է գրում կամ գրառում անում, մենք մեր կոմենտներում սկսում ենք իրան բախարակել, զրպարտել, չգիտեմ ինչ անել, հարկանքը վերացել է ինչ որ չափ մեր մեջ։ Մենք ուզում ենք սա ալգորիթմներով եւ արհեստական բանականության շնորհիվ վերագանքնել, որտեղ մեզ վայել չի այսքան շատ ներքև իջնելը։ Այսինքն ինչպես եք վերականգնելու կամ վերահսկելու, ինչ որ սահմանափակումներ լինելու են։ Սահմանափակումներ չկան երբեք։ Սա մի անգամ միշտ նշեմ, որտեղ հարցը տրվում է, որ ոնց է կոնտրոլը բահելու այդ, չէ, մարդիկ ունեն ազատություն, սակայն եթե ռիպորտ է գալիս, որ ես ձեր անձի նկատմամբ վատ բան եմ ասել, ի տարբերություն մեծ հարթակների փոխանակ չարձագանքելու կամ արձագանքելու 2 շաբաթ հետո, մենք միանգամից արձագանքում ենք, որովհետեւ վերահսկենք, նախ տեսնենք, որ fake account է, որտեղ մենք fake-երի դեմ հստակ պայքար ունենք, այդ 30% fake-երը, որ ընդհանրապես ցանցերի վրա կան, մենք ուզում ենք 0.5%-ը չգերազանցենք, չենք ասում 0, որտեղ միշտ մտնելու են ու շպրտվելու են։ Ու դրա համար մենք պայքարում ենք շատ առատ ռիպորտի բարակային ըստուկելու մարդու ինքնությունը եւ ըստ այնմ, այսպես ասած, բադիժներ գիրառելու զգուշավորությունից սկսած մինչեւ այսպես վռնդում, որովհետեւ եթե մարդը հայոյում է, զրպարտում է, սպառնում է եւ այլն, չենք կարող թողնել, բայց այդ չի նշանակում, որ խոսքի ազատության խնդիր ենք դնում, երբեք դա բացարձակ ազատություն կա, բայց որակյալ կրառումներին, դա լինի քաղաքական, վերլուծական, հոգևոր, մարզական, տնտեսական, ինչ էլ որ լինի, որակյալ կրառումներին տալիս ենք 2 կամ 3 անգամ տեսանելիություն, այսինքն ծեր որակյալ կրառումը ավելի տարածելով մենք կասենք ժողովրդի զարգացման եւ որակյալ կրառում լսելու կամ դիտելու, որտեղ կա վիդեոներ, կան նկարներ, կամ կրառումը կարդալու վրա։ Այդ առումով մենք կարող ենք պաշտպանել մեզ այդ կներեք արտահայտության աղբից, որը այսօր տարածված է ցանցերի վրա։ Պարոն Գաբրիելյան, նշեցիք, որ արդեն ինչ-որ ակտիվություն նկատում եք տարբեր համայնքներից, հետաքրքիր է որոնք են այդ համայնքները եւ ինչպես եք փորձելու շարունակել ճանաչելի դարձնել այս հարթակը Սփյուռքում եւ Հայաստանում, քանի որ մենք գիտենք, որ իհարկե մեր հայրենակիցները ակտիվորեն օգտագործում են տարբեր սոցիալական հարթակներ, ինչպես եք նրանց համոզելու, որ նրանք պետք է արդեն անցում կատարեն նաև օգտագործեն այս հարթակը, որքանով է այն որոշ առավելություններ տալու նրանց եւ նաև ինչպես եք պատկերացնում, որ այս հարթակը պետք է դիմակայի այն մրցակցությանը, որը կա մեր օրերում տարբեր սոցիալական հարթակների միջև։ Նախ որ համայնքներից է, ընդհանրապես Ֆրանսիայից, Հայաստանից, Միացյալ Նահանգներից արդեն Բեյրութը աշխուժացավ, բայց զարմանալիորեն մարդիկ կան Հյուսիսային Մակեդոնիայից, Լեհաստանից, քիչ թվերով, որտեղ հիմա մի քանի հազար ենք, այսինքն եւ որ հասնենք 100,000-ի, մեր նպատակը միջայլոց հասնել է 1 միլիոն հայի 3 տարիների ընթացքում եւ 120 միլիոն օգտատերի աշխարհով մեր օտար դարբերակներով։ Բայց դա արդեն միասինից, հայկական միասինից դուրս հարց է։ Ինչով ենք տարբերվում, ինչու մենք չենք ասում մարդկանց մյուս հարթակներից դուրս եկեք։ Դա չենք ասելու, որովհետև մենք լինելու ենք հաղորդակցության այնպիսի ուժեղ համակարգ, որտեղ եթե պետությունը կամ որևէ իվենթի բարակայում լա տեղական Փարիզի մեջ կամ Մարսելի մեջ կամ Բեյրութի մեջ կամ համահայկական առումով մենք ունենք խնդիր մեր քաղաքական բանդարգյալները Բաքվում պաշտպանելու եւ մենք ուզում ենք 100,000 հայի Միացյալ Նահանգներում պատկամ ուղարկել, մենք կարող ենք 2 րոպեի մեջ դա ուղարկել, այսինքն այդպիսի համակարգ հայկական աշխարհում չկա, այսինքն
գրուպները, խմբերը որոշ հարթակներում այդ հարցը չեն լուծում։ Մենք այդ հարցը լուծում ենք ու մենք պատրաստ ենք ծառայելու թե պետության, թե եկեղեցու, թե ցանկացած միության դեղական մագարտակով, որովհետեւ տարածենք վտանգավոր բարականերում կամ ուրախության ծնծության բարականերում, որ մարդիկ իմանան շատ արագ ինչ որ բան ապատահել կամ ինչ որ հայի պետք է քվեարկել, որովհետև Եվրադեսիլում է կամ եւ այլն։ Այսինքն ունենք առավելություններ։ Իսկ թե ինչու պետք է մարդիկ միանան։ Տեսեք, երիտասարդները պիտի միանան, որովհետև ուսանողների համար ստեղծում ենք համակարգ, որ եթե դուք Հայաստանից կամ Բեյրութից գնում եք Օքսֆորդ եւ ոչ ոքին չեք ճանաչում, այդտեղ գտնում եք միասինում Օքսֆորդի հներից կամ այժմու ուսանողներից խմբեր եւ իրանք ցեզ օգնում են բնակարանային, ադմինիստրատիվ, կուրիկուլումի, ինչու՞ չէ ֆինանսական խնդիրները ոնց են լուծում, կամ խորհուրդներ են տալիս։ Այսինքն ամեն մեկ հայ իմանում է, որ աշխարհում ունի հենակետ ու դա անցնելու է միասինի ճանապարհով։ Դա լինի բիզնեսի մեջ, դա լինի մասնագիտական ոլորտի մեջ, զբաղմունքի մեջ, չեմ ասում սեր գտնելու մեջ, որովհետև մենք սեր չենք տալիս մարդկանց, այսինքն դղա աղջիկ հարաբերությունների մեջ, բայց ընկերության սխեմաներ ենք ներկայացնում, ինչպես քիչ առաջ ասեցի, միջավայր ենք ստեղծում, այնինչ որ մեր ժամանակ կար, այսօր չկա, որովհետեւ կյանքում իսկական կյանքում մանավանդ սպիրկում իրար հանդիպենք, մենք ստեղծում ենք երիտասարդների համար հոյակապ պլատֆորմ, որտեղ կարողանալու են իրար գտնել մարդիկ, բայց ոչ թե միայն դղա աղջիկ հարաբերությունների առումով, այլ դղակ ու աղջիկներ կամ դղակ միայն կամ միայն աղջիկներ կարողանան միասին թատերական խումբ կազմեն, կարողանան միասին մյուզիկալ խումբ կազմեն եւ ասեմ հայը փնտրում է հային, որքան որ իրար այբանում ենք, իրար դեմ երբեմն հանդես ենք գալիս եւ այլն, հայը փնտրում է հային ու դա նույնիսկ այն մարդկանց մոտ, ովքեր թվում է շատերին, որ իրանք ցուլման ճանապարհին են, ինչ որտեղ արյունը երում է։ Հարթակը միայն հայերի համար է լինելու, թե նաև նախատեսում եք միջազգային գործածություն ունենալ։ Միասինը լինելու է միայն հայերի եւ հայերի բարեկամների, եթե մեկի կինը իտալուհի է կամ հույն, ինքը մտել է հայկական ընտանիք եւ բնականաբար մտնելու է միասին, բայց մենք ստուգելու ենք, որ ինք որտեղից է եկել, ում հետ է կապը, որովհետեւ մենք ընդունենք իրան։ Մենք իմիջիայլոց ունենք վերահսկողության, ստուգման շատ լուրջ համակարգ։ Դա ասում եմ, որովհետեւ այդ խնդիրները կամ հարցերը, որ ցակելու են մեզ դիտողների մտքում, որ թուրքերը մտնեն ադրբեջանցիները։ Անձնական տվյալների հետ կապված նկատի ունեք, այսինքն։ Այսինքն անհատական տվյալների հետ, բայց նաև հայի անվան տակ մտնող ազերիները, օրինակի համար, որովհետև այդ հարցը միշտ դրվում է մեզ, մենք վստահեցնում եմ ունենք շատ լուրջ համակարգ, այդ չի նշանակում, որ տապանցում չի լինում, իմիջիայլոց հայկական Facebook-յան դիրույթում այսօր այնքան տապանցում կա, որ այսինքն մտահոգվելու տեղ չունենք մենք, որովհետև մեր կոնտրոլի եւ վերահսկողության մեխանիզմները այնքան ուժեղ են, որ այլ հարթակները չեն կարող ունենալ։ Ես դες դա մի հատ դրվակ Սյունիքում կար իսկական օրինակ է, կար մի կին, որ հայ էր թե հայ չէր հայտնի չի, բայց տարիներ առաջ խոսում էր Արցախի ադրբեջանապատկանության պատկանելիության մասին եւ ոմանք կանկատելով Facebook-ին ասում էին, որ մի բան արեք, լրացրեք, բայց Facebook-ը ասում էր, որ սա խոսքի ազատությունն է, ես ոնց կարող եմ լրացնել։ Իսկ մեր մոտ տենց չի լինելու, մենք ստուգելու ենք, եթե այդ անձը fake է թե ոչ, եթե այդ անձը հայ է թե ոչ, իսկ եթե հայ է եւ եթե դա իր գաղափարն է, մեզ չի պատկանում արգելել մարդուն նույնիսկ մեզ համար անհանդուրժելի, անընդունելի միտքը արտահայտել։ Բայց ուզում եմ ասել, մենք ազդելու, վերահսկելու արագ եւ անմիջական մեխանիզմներ ունենք։ Պարոն Գաբրելյան, ասացիք, որ Երևանում եք հենց թողարկելու հարթակը, երբ է նախատեսվում այն։ 5 շաբթի 27 մարտին մենք կազմել ենք բիզնես պակ հավաք, որովհետև այդտեղ քննարկելու ենք ներդրումային ծրագիրը կապված միասինի շուրջ, որովհետև դուք նշեցիք քիչ առաջ,
որ միասին միջազգային նաև տապանցում պետք է ունենա, մենք երկիր առ երկիր առայժմ 9 երկրների հետ քննարկման մեջ ենք, որովհետեւ միասինի հայկական մոդելը վաճառենք, ասենք Մակեդոնիայի եւ այսպես շարունակ երկիր առ երկիր մտնելու ենք, որովհետեւ մենք չունենք հնարավորությունը տապանցելու 8 միլիարդ ժողովրդի մոտ, բայց ունենք հնարավորություն եւ գտել ենք արդեն միջոցը եւ ասեմ ավելին, ոչ թե մենք ենք փնտրում առայժմ վաճառք չենք անում, բայց արդեն գալիս է թիմում մեզ, որ այդ մոդելը կիրառվի նաեւ այլ համայնքներում կամ երկրներում։ Եվ մենք ուղղակի վաճառքի դրա համար եմ ասում, մենք հասանելի պետք է լինենք 3 տարիների ընթացքին 120 միլիոն ժողովրդի, որ շատ կարևոր թիվ է։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար եւ հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ես զրուցում էի նորաստեղծ միասին սոցիալական հարթակի հիմնադիր Վարդան Գաբրիելյանի հետ։ Այսօրվա համար այսքանը, հաջողություն։